Անունով հստակչի ձեր ուզածը, որովհետև բարձրին առաջանում բոլոր նրանց, ովքեր ասենք ունեն լիցենզիա 5 տարի առաջ, 7 տարի առաջ ունեցել, նրանք հիմա որ ռեժիմով են վաճառել իրենց հուսանք 15 տարվա թե 17 տարվա ռեժիմ, որովհետև ասենք 16 թվականից հետո գալու եք մի հատ էլ փոխեք, ասենք անցյալ տարի լիցենզիա հաստատած մարդու, որը հավաքվում է հուսանք եւ նրանց գնում է, նա հիմա 15 տարի պետք է ունի արդեն իր հուսանք վաճառի երաշխավոր բազմին, թե 17 տարի գրկետի նոր խմբագրություն, գրկետի 5 խմբագրության է, համարում չի, անգամ հակարություն կա։ Այս ձեր սուղակի իրավաբանական արգով խնդրան, որ գործեք կարգավորը։ Հաջորդ, Պարոն Մանուկյան, հաջորդ, ես խոսում եմ ավելի շատ իմ խոսում եմ հավաքածու շահերից և էկոլոգների շահերից։ Գնի հետ կապված, այստեղ հարցը լավ, գինը չափազանց, սակագինը չի հիմնավորված բարձր է, ուրեմն մի օրինակ ասեմ, գազի վերջի գնի թանկացման արդյունքում հոսանքի գինը պետք է ավելանար 1-2 դրամ, 1-2 դրամ պետք է ավելանար, դա է տնտեսական հաշվարկը, ավելացել է 8 դրամ, ուրեմն այսօր հեծը, որը հոսանքի արդյունքում նաև փոքր հետերից, միջին աշխատավարձ 222,000 լինեց աշխատողի, ինչի համար, ինչի պետք է հեծը կամ Գազպրոմը Հայաստանի միջին աշխատավարձից ասենք ուղիղ 2-2 անգամ ավել լինել աշխատավարձի արդյունքում, երկրորդ, ինչու պետք է իրենց մոտ աշխատողների քանակ այնքան լինի, օրինակ Գազպրոմը այս թանկացման ընթացքում 1000 հոգի նոր աշխատող ունի, վերջին թիվը թանկացումից և հիմա 1000 հոգի տարբերությունով, ինչո՞ւ է քաղաքացին սպառողը մեղավոր, որ այս սակագինը բերում է ուրճացնում ու ես բոլորը կվճարեմ, հիմա ես ամենևին կոմ չեմ հեկերի այսպես մասսայական տարածմանով, թե դա էկոլոգիական խնդիր այս ակասեմ, բայց մոտավորապես 300 սահմանը կուզում եք անցկացնել, չեմ ուզում մասնավոր բիզնեսին գտնել, բայց որովհետև ես կարծում եմ անգամ 24 դրամը որով պետությունը առում են այն, անգամ սայա վարձը, բայց հեծը արդում է 24 դրամանոց հուսանքը 30 դրամով վաճառում, ինչի, որ իր աշխատող է 230,000 դրամը ապահովի միջին աշխատավարձի, որ մի քանի հազարանոց իր աշխատավարձը ապահովի, երկրորդ, իսկ ինչ կլինի, որ դուք հեռանկարով նայեք, հարգելի պարտավորներ, հեծը ոնցով թե ուզում են սնկացնել, և կամ Գազպրոմի, ինչքանով հավաստի իմ ինֆորմացիա չգիտեմ, այդ դեպքում լրիվ կգնա Գազպրոմի վիճակը, Հայաստանի քաղաքացին, Հայաստանի հոսանքի վճարումը առավել է կգնի սակագների են պրեսի դիտակ, որ գնալով ուժեղանում, այստեղ այնքան այս խնդիրը կարևոր, այս լուրջ քաղաքական, որ անգամ ստվերվում է էկոլոգիական խնդիրը, անգամ քաղաքացու խնդիրը, հիմա փոքր բանով կամ էկոլոգիայի խնդրի հետ կապված իմ դիտարկն է, շատ հանդիպումներ եմ ունեցել այս երկրորդը, զրուցել եմ էկոլոգների հետ, մարդիկ լուրջ մտահոգություններ, որ այս օրենքի նախագիծը, որ դուք բերում եք, նա ասեմ, որ 15 տարի բավարար է, որպեսի ներդրումները համեն, 17 տարի եւ ավել դնելու կարիքի չկա, որտեղ դա շտական դրության հակասող դրույթ է, 15-ից հետո ոչ թե հեծը պետք է որոշի գազի հոսանքի սակագինը, այլ հանրային հարցերի կարգավորում հանձնաժողովը, որտեղ դա հայաստանյան հարցերի կարգավորում, ոչ թե մի հիմնարկի հարցերի կարգավորում, մոտավորապես 300 հեկ է լինելու, ամեն մի հեկ էկոլոգիական վնաս է բերում անվիճելի, և այդ ընթացքում այն մասը, որ ջուրը մտնում է խողովակ, և էկոլոգիական համակարգն է խախտում, և կենսաբանական համակարգն է խախտում, և բուսական և խոնավության խնդիրը, և բուսակենտանական աշխարհի խնդիրը, այստեղ ոգևորվել սրանով, այսպես չի կարելի, երբ որ հետը իր հետ չունես զսպող մեխանիզմներ, երբ որ դու արտադրանքով, այս օրենքով կամ ուրիշի օրենքով, արտադրողին, բնությունը սպառողին, բնությունը փչացողին չես գնում այլ պաշտպանող պարտադիր նորմերի տակ, օրինակ, մինչև հիմա Հայաստանը չունի ջրաթողքի այդ մասը հեկերի կառուցման համար, երբ որ ջուրը գետից մտնում է խովակ, թողքի չափորոշիչներ,
Այսինքն Հայաստանը ցայսօր չունի էկոլոգիական նորմատիվ պաշտպանիչ ակտեր, որը բնության պահպանության խնդիրը Էգեի մասով թեկուզ կպահպանի, չունի։ Ես զուգահեռ բերեք այս խնդիրները։ Դուք օրվա խնդիր եք լուծում, այսօր կա արտադրության խնդիր, էկոէներգետիկան դրամության լրիվ ընդունում է։ Բայց չի կարելի այն մասը իսկամնադրորեն երկու օրվացով, որը բնության պաշտպանությունը պարտավոր նորմ է։ Յուրաքանչյուր հեղ, յուրաքանչյուր նախարարություն, յուրաքանչյուր բիզնեսմեն հարկավոր է զուգահեռաբար պահպանել այն բնությունը, որի հաշվին էներգիա է ստանում։ Ոչ օրենքով կա, ոչ չափորոշիչներով կա, ոչ համալիր ծրագիր կա էկոլոգիական պահպանության բանով։ Զուգահեռ դիտեք, որ մենք համոզենք, որ սա լավ բան է, մենք սրանով չենք ուզում, չենք փչացնում այդ բնությունը, այլ մի բան է, սահմանադրական երկու նորմերին համաձայն պաշտպանում ենք բնությունը, վերականգնում ենք բնությունը, վերականգնում ենք սպառածը, վերականգնում ենք փչացրածը։ Այս նույն բանը ես կասեմ նաև գազի ջրի ծրագրի մեջ, այդ կետերում եք, բերել եք կետեր, որ փորձելու եք անցկացնել, այնտեղ ես կասեմ։ Խնդիրը հետևյալն է, զուգահեռաբար էներգետիկ անվտանգությանը, զուգահեռաբար հավասարաչափ ծրագիր պետք է գա էկոլոգիական պաշտպանության հետ կապված։ Շնորհակալություն։